Հայաստանում նոր սահմանադրության շուրջ քննարկումները շարունակվում են։ Արդարադատության նախարար Սրփուհի Գալյանը լրագրողների հետ շփազրույցում կրկնեց. երկրի մայր օրենքի նոր տարբերակի տեքստը պատրաստ է։ Տեքստը խորհրդին կներկայացվի մաս առ մաս։ Իրավական մասը ամբողջությամբ պատրաստ է, այս պահին քաղաքական համատեքստն է մշակվում եւ մենք շարունակելու ենք աշխատանքը խորհրդի հետ, որպեսզի չքննարկված հարցեր չմնան։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանի խոսքով ընդդիմությունը սկզբունքորեն մերժել է գործընթացին մասնակցությունը, այն համարելով գործադիրի կողմից թելադրված։ Ընդդիմադիր ներկայացուցիչը պետք է վարչապետի որոշմամբ ներգրավի այդ խորհրդի մեջ, դա անընդունելի է եւ չկա միջազգային լավագույն փորձում համենայն դեպս նման բան, երբ որ այսպիսի ընդդիմադիր եւ իշխանական հակադրությունների պայմաններում նման բան լինի։ Մինասյանը նաև պնդում է, որ նախ պետք է պահպանել գործող սահմանադրությունը եւ միայն հետո խոսել փոփոխությունների մասին։ Նախ սահմանադրությունը պետք է կատարել, հետո նոր խոսել սահմանադրության փոփոխությունների մասին։ Սրփուհի Գալյանի խոսքով, սակայն, իրենք պարտավոր են լսել բոլորի կարծիքը։ Ինչպես կորոշվի ամփոփել նախագիծը, դա կմնա եւ նորմալ է, որ մնա կառավարության հայեցողությանը եւ դրանից հետո կրկին որոշողը լինելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մինչ այդ Արծվիկ Մինասյանից հետաքրքրվեցինք, միգուցե մասնակցության դեպքում հնարավոր լիներ իրենց մտահոգությունները փարատելու նպատակով այլ առաջարկներ լինեին իրենց կողմից։ Ձևաչափն այնպիսին է, որ դու ընդամենը մեկ ձայն ունես, երկրորդը այս քննարկման օրակարգը ձևավորում է գործադիր իշխանության ներկայացուցիչը, ոչ թե ընդդիմության կամ անգամ ոչ թե պարլամենտական ներկայացուցիչը։ Իշխանությունները սակայն պնդում են, ընդդիմությունն ինքն է հրաժարվել մասնակցությունից, հետագայում թեման շահարկելու համար։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչ Հասմիկ Հակոբյանը նշում է, բոլորին հրավեր եղել է։ Նրանք հրաժարվել են, որ հետո հեշտ լինի ինչ-որ մի բան մանիպուլացնել։ Նա ընդգծում է, որ առկա է միայն աշխատանքային փաստաթուղթ, որը դեռ պետք է դրվի լայն հանրային քննարկման։ Հակոբյանի խոսքով գործընթացը բաց է եւ ցանկացած կողմ կարող է ներգրավել այս փուլում։ Եթե ուզում ես քո դիտարկումները ներառվի եւ կարծիք հայտնել, ապա աշխատանքային կարգով այդ կարծիքները հայտնելու տեղ կա։ Հասմիկ Հակոբյանը վստահեցնում է, անգամ սահմանադրության նոր տեքստի հրապարակումից հետո պետք է քննարկվի եւ լսվի նաեւ հասարակ քաղաքացիների կարծիքները, առաջարկները, դիտարկումները։ Անդրադառնալով նոր սահմանադրության մեջ նախաբանի ու անկախության հռչակագրի հնարավոր փոփոխություններին, որով ընդդիմությունը ասում է վերջ կդրվի մեր ինքնությանն ու պետականությանը, падգամավորը նկատում է, այն պատմական իրողություն է, որը ոչ սրբագրել, ոչ խմբագրել եւ ոչ էլ հանել է հնարավոր։ Բայց դա ներառել նոր սահմանադրության մեջ ես ինքս նպատակարար չեմ գտնում։ Սահմանադրական փոփոխությունների թեման շարունակում է մնալ ներքաղաքական ամենաթեժ հարցերից մեկը։ Նարինե Ղուկասյան, Մանուել Ստեփանյան, Ռադար Արմենիա։